Ողջույն, սիրելի ընկերներ, այս ուղիղ եթերը փորձեցի անել իմ Facebook-յան էջով, որովհետև կարևորում եմ այն, որ վերջին ժամանակներս, վերջին օրերս, ավելի ճիշտ, կիրակի օրվանից սկսած, արցախցիները ուղղակի թիրախավորվել են բարձր մակարդակով, այսինքն իշխանության կողմից և հետևաբար դա այդ թշնամությունը և ատելության խոսքը տարածվում է և իշխանությանը ծառայող մարդիկ նույն գիծն են տանում, այսինքն ատելության խոսք են տարածում արցախցիների նկատմամբ, բայց մինչ այդ կարմիր գլխարկս դրել եմ, որպեսզի նիկոլականները և հենց Ռոման Բաղդասարյանը, ով հայտնի է իր սկանդալային և կասկածելի հեղինակությամբ, ինձ լավ ճանաչի։ Ինքը ինձ դիմում էր կարմիր գլխարկ հագած կին անունով, ես չգիտեմ իրեն ինչպես դիմել, որովհետև սկանդալային և կասկածելի հեղինակություն ունեցող անձին ես ուղղակի չեմ կարող ոչ անունով դիմել և չգիտեմ էլ ինչպես դիմել, բայց արդեն հիշատակելով Ռոման Բաղդասարյան անունը ասեմ, որ կխնդրեմ նաև, որ այս ուղիղ եթերը տարածեք, որպեսզի իմ տեսանյութը հասնի իրեն և ինքը տեղյակ լինի, որ ես ծնունդով արցախցի չեմ և առանց ճշտելու և այդպես վստահ ասելու, որ այդ արցախցի կինը առանց ճշտելու ուղղակի զավեշտալի է։ Ես ծնունդով արցախցի չեմ, բայց ես ընդունում եմ և ճանաչում եմ Արցախը որպես Հայաստանի մի մաս և բացի դրանից ամենակարևորը արցախցիները իմ քույրերն են ու իմ եղբայրներն են։ Արցախցիները նույն Հայաստանի քաղաքացիներն են, որոնք ունեն նույն իրավունքները։ Ես այս տեսանյութի ուղիղ եթերի մեկնաբանություններում կդնեմ այն տեսանյութը, ովքեր չեն տեսել այդ տեսանյութը, որտեղ Ռոման Բաղդասարյանը հայտարարում է, որ արցախցի կանայք փախել են։ Չգիտեմ ուղղակի ինչ ասեմ, արցախցի կանայք չեն փախել։ Ցանկացած կին, ցանկացած մայր, երբ կա վտանգ իր ընտանիքի, իր երեխաների համար, ուրեմն որպեսզի ինքը իր ընտանիքը, իր երեխաներին պահի, պահպանի, չթողնի, որ իր երեխաներին վնաս լինի, իր երեխաներին փրկում է։ Ընդ որում դա 44-օրյա պատերազմ էր, ինքը խոսում է 44-օրյա պատերազմի մասին, ասելով, որ արցախցիները փախել են։ Արցախցիները չեն փախել։ Այ դու, որ քեզ ասում ես, իբրև որ դու արցախցի ես, արցախցի միայն, չգիտեմ, նախնիների եթե ծնվել են Արցախում, դրանով չեն ապացուցում, որ իրենք արցախցի են։ Դու ասում ես արցախցիները չեն կռվել, այո, դու չես կռվել, բայց արցախցիները կռվել են։ Դու քեզ համարում ես արցախցի, բայց դու արցախցի չես։ Դու չգիտես հայրենիքն ինչ է։ Ասում ես Աստված պատժում է, կանգնել ես եկեղեցու մոտ։ Դու կարծում եմ երբևէ երևի Աստվածաշունչ էլ չես բացել։ Եթե Աստվածաշունչը բացած լինեիր, դու այնտեղ կարդացած կլինեիր միգուցե, տեսած կլինեիր, որ գրված է, որ Աստված սեր է և Աստված չի պատժում։ Պատժողները դու և Նիկոլ Փաշինյաններն են։ Ասում ես, որ հայ սփյուռքը և Հայաստանի քաղաքացիները 35 տարի Արցախի համար գումարներ են փոխանցել։ Դա դու չես արել,
դա Փաշինյանը չի արել, դա հայ ժողովուրդն է արել եւ ամբողջ սրտով է արել եւ իր կամքով է արել եւ երբեք չի էլ զղջացել։ Միգուցե հակադարձես, ասես, որ զղջացել է, չի զղջացել։ Շաբաթ եւ կիրակի օրերին հայ ժողովրդի արձագանքը վկայեց նրա մասին, որ հայ ժողովուրդը կանգնած է արցախցիների կողքին, հայ ժողովուրդը իր մտքում, իր կյանքում չի փակել Արցախի հարցը։ Արցախի հարցը բաց է եւ արցախցիները անպայման վերադառնալու են Արցախ։ Անկախ նրանից, թե դու ինչ կասես, թե ինչ կասի Նիկոլ Փաշինյանը, արցախցիները չեն մոռանում եւ երբեք չեն մոռանալու Արցախը եւ անպայման վերադառնալու են Արցախ։ Ես ուզում եմ իմ աջակցությունը որպես կին եւ որպես մայր եւ որպես հայ իմ անվերապահ աջակցությունը հայտնել Արմինե Մոսյանին, ում դեմ արդեն քանի օր է ուղղակի Նիկոլ Փաշինյանի այդ օրինակով մարդիկ, ովքեր ընդհանրապես չեն հասկանում, թե ինչ վիճակում ենք մենք եւ ընդհանրապես չեն կիսում այդ մարդկանց ցավը, իրենք կարող են ուղղակի այդ կնոջը թիրախավորել։ Ինչ արել է Արմինե Մոսյանը, շատ ճիշտ է արել։ Դա կաներ ցանկացած նորմալ գիտակից հայկին, մանավանդ Արցախից բռնի տեղահանված կին։ Եւ ես նաեւ այս ուղիղ եթերով խնդրում եմ իմ ֆեյսբուքյան ընկերներին, ովքեր կարող են ուղիղ եթերներ, կարճ ուղիղ եթերներ կազմակերպեն եւ իրենց աջակցությունը հայտնեն Արմինե Մոսյանին եւ Արցախցի մեր բոլոր կանանց եւ Արցախցի մեր բոլոր քույրերին եւ եղբայրներին։ Մենք պետք է գիտակցենք, որ այն թշնամությունը եւ ատելության խոսքը, որը գեներացնում է Հայաստանի վարչապետը, դա շատ վատ օրինակ է եւ մենք պետք է չծառայենք այդ օրինակին եւ մենք ընդհակառակը պետք է ցույց տանք, որ մենք Արցախի եւ արցախցիների կողքին ենք։ Շաբաթ կիրակի օրերին հայ ժողովուրդը ցույց է տվել միասնական հավաքական մենքին։ Շաբաթ եւ կիրակի օրերին հայ ժողովուրդը ցույց է տվել, որ Արցախը այն զգայուն խնդիրն է, որի մասին առ այսօր մտածում է հայ մարդը եւ որի խնդիրը չի համարում փակված։ Մենք բոլորս պետք է, սիրելի ընկերներ, այն ատելությունը, որը տարածվում է միմյանց նկատմամբ, դա ուղղակի թույլ չտանք։ Ես շատ ուրախ եմ եւ շատ ողջունելի է, որ արցախցի մեր ընկերները իրենց ֆեյսբուքյան էջերում գրառումներ են անում, որ մենք չունենք նավթ, չունենք բնական այլ ռեսուրսներ, մենք ունենք միմյանց եւ մենք պետք է միմյանց ամուր գրկենք։ Պետք է միմյանց ամուր թիկունք դառնանք եւ այս թրքահպատակ իշխանությանը ուղղակի թույլ չտանք, որ վերարտադրվեն։ Եվ այս ուղիղ եթերը ավարտելով ուզում եմ հիշել իմ ավագ ընկեր Վարուժան Ավետիսյանի խոսքը. Նիկոլ Փաշինյան, մի խաբվիր, քո շուրջը հավաքված քծնող ցինիկներից, ովքեր փորձում են քեզ համոզել, որ դու ամենակարող ես։ Նիկոլ Փաշինյան, խոփը քարին է դիպել, որքան էլ ջանք անես, խոփը քարին է դիպել, եւ Արցախը կա ու լինելու է
միշտ եւ Արցախը Հայաստանի մարզ է։ Ովքեր կփորձեն թիրախավորել արցախցիներին եւ Արցախի թեման համարեն փակված, նրանք ուղղակի դատապարտված են պարտության։ Եվս մեկ անգամ իմ աջակցությունը Արմինե Մոսյանին եւ եւս մեկ անգամ իմ խնդրանքս եւ իմ շնորհակալությունս Արցախի մեր հայրենակիցների համար։ Պենդ կացեք, սիրելիներս, մենք դեռ վերադառնալու ենք Արցախ, միանշանակ վերադառնալու ենք։ Շնորհակալ եմ։